Հիմիկվա ժամանակաշրջանը շատ լավ է անբանների համար, այդ եմ ասում։ Ոչ փետ են գնում, ոչ իրանց մի ճուտ ունեն, ջուր են տալի, ոչ մորն են լսում, ոչ օրն են լսում, իրանք են և վերջ։ Մինչև 7 պորտով տնով տեղով չէին ստուգում, հարց չէին տանում, ընտանիք չէր կազմվում։ Սուսաննա տատը հնի ու նորի միջև համեմատություններ տանելով թերևս երկմտում է, ինչ տվեցին մեզ եվրոպական բարքերը։ Այն օրը մի աղջիկ կարեկավ լեսի հանելով գներ, այն հաբուդուլները դի, ուշ կգջել էր այդ սոտվում, այդ մկներն ընդիրեում են սոտվում, ես ինչ գիտեմ, ինչ է, կարող է լված կպրեր հրակաթաներ, որ գործն է։ Ամուր ընտանիքի հիմքը պատասխանատվությունն ու խոհեմությունն է, տատը նկատում է ներկա ժամանակների համար խորթ հասկացություններ են։ Ցոցիկ կյանքով ապրում են, անբան, ալարկոտ, ես զարմանում եմ, որ ես թվի ճահել, թե կուս իմ ճահելները, իմ թորները, իմ ծորները, ասում են, լարում եմ, արա լարել նիչնա։ Նախորդող տարիներին Հայաստանում ամուսնալուծություններն աճել են, ամուսնությունները նվազել։ Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության տվյալների համաձայն ամուսնալուծություններն աճել են 2.5, ամուսնությունները նվազել 4%-ով։ Ամուսնալուծությունների բարձր ցուցանիշով Երևանին հաջորդում է Լոռին։ Համավարակն ու պատերազմը թվում էր համընդհանուր երևույթներ էին, բայց արտացոլվեցին նաև ընտանիքում, ասում են հոգեբանները։ Վերջին շրջանում հետպատերազմական շրջափուլում առավել մեծ են ամուսնալուծությունների թիվը, քանի որ հետտրավմատիկ սթրեսը մարդկանց կյանքում շեշտադրված է հիմա ու մարդիկ դժվարությամբ են կարողանում դուրս գալ այդ ճգնաժամային վիճակից ու հարմարվել իրականությանը։ Քիչ չեն նաև ամուսնական անհավատարմության դեպքերը, ինչպես նաև վատ սովորությունները, հարբեցողություն, խաղամոլություն։ Ինչ վերաբերվում է ամուսնալուծությունների թվի աճին, կարող եմ ասել, որ սա ևս տղամարդու և կնոջ ինքնուրույնության սահմանափակում է։ Իհարկե, այստեղ ամուսնությունից հետո կարող են իհայտ գալ նաև սոցիալ-տնտեսական խնդիրներ, ինչու չէ նաև սպասելիքների ու իրականության միջև բախումներ, որն այս դեպքում ոչ միշտ է արդյունավետ լուծում գտնում, այսինքն պարտադիր հանգուցալուծվում է կոնֆլիկտով։ Հարցումները ցույց են տալիս, որ ամուսնալուծության պատճառներից են արտագնա աշխատանքի մեկնումը, սոցիալական խնդիրները, խանդը, ինչպես նաև հայկական ավանդական հարս կեսուր փեսա զոքանչ հարաբերությունների գործոնը։ Ին ժամանակ մարդիկ ներող էին ընտանիքը մարգան կարմիցի նկատմամբ, փոքրի նկատմամբ, բայց հիմա այդ կամած-կամած վիրացին է։ Երևի գործ չունեն դրանից ապարապեն։ Որտեւ հիմա այդքան դաստիարակության ուշադրություն չեն դարձնում, հիմա սախփողոցները մեն դիսկատեկաները մեն իրանց հաճույքների հետևից էին գնում, դրա մայր դիցալ աղջկու ջան։ Քաղաքացիական կացության ակտերի գրասենյակի Թումանյանի բաժնի մասնագետի կարծիքով տարածաշրջանում ամուսնալուծությունների աճի հետ կապված զգալի փոփոխություններ չկան։ Շատ դեպքերում զույգերը խուսափում են օրինականացնել ամուսնությունը, ստանալով միայնակ ծնողի կարգավիճակ, հետևաբար նաև նպաստ։ Ես միշտ այդ հարցը բարձրացել եմ, միշտ դիմել եմ տարբեր ժամանակներում տարբեր պատգամավորների, մյուսների, որ ճիշտ կլինի նպաստի այդ բանը, կապ չունեն սոցիալական պահովության հետ, չէ՞ կապ չունեն ամուսնուն գրանցած, թե չէ։ Եվ դա ինչ-որ մեխանիզմ է պետք մշակել։ Եղել են դեպքեր նաև, երբ 1-2 երեխա ունենալուց հետո նոր միայն զույգերը որոշում են կայացրել գրանցել իրենց միությունը։ Թերևս ըստ նրա, վերջին շրջանում մարդիկ սկսել են գիտակցել, որ ամուսնական զույգին վերաբերող իրավունքներն ու պարտականությունները ծագում են ամուսնության գրանցման պահից։ Դե հիմա հումորով Գյուղյանը չտամ, արդեն 2-3 երեխան ունեին, ես հումորով հարցի ասեմ, այս երեխեք արդեն եկել են, որպես իրենց ծնողների ամուսնությունը գրանցեն, տղայ մայրն ասա, բայց չտենանք, այս հարցին մատոցիստով սրանից երեխալով, թե չէ բերենք մուխտասակ սկսենք, դե մի հետ հումորն էլ այսպես ասած։ Այս պատերի ներսում ցավոք ոչ միայն ընտանիքներ են կազմվում, այլ նաև ընտանիքի կազմալուծման դեպքեր են օրենքի ուշ ստանում։ Երկար տարիներ աշխատելով ոլորտում մեր զրուցակիցը վստահաբար նշում է, ամուսնալուծությունների գլխավոր պատճառը սոցիալական ծանր դրությունն է։ Տարիներ առաջ էր, երբ որ ծերել մի հաղորդ մեր ինձ հարցին, որ ենթադրենք վաղը, եթե չաշխատեմ, որպես ինձ համար հաճելի հուշվորդն ամենալու, ես կարող եմ ասել 10-20 ընտանիքները, որ կարողացել եմ թե դրա իրավունքի պաշտոնը չունեմ,
հետասարդային բացատրեմ, որ արան կա երեխա, որ վաղ է երեխան ոչ մեկ, քեզ աներելու ոչ քեզ։ Սակա հայ եկեղեցու 7 խորհուրդներից մեկն է եւ կարեւորագույն տեղ ունի, քանի որ այն ընտանիքի կազմության հիմքն է, բայց արդյոք երիտասարդ զույգերը բավականաչափ խոհեմ են հասկանալու, թե ինչ է պսակը եւ ի վերջո տերեմ հնազանդ եմ արտահայտությունները հասկանալով են արտաբերում, թե ուղղակի դա եւս հարսանեկան շոուի մի մաս է կազմում։ Ես միշտ սիրում եմ այդ բառը օգտագործել, թեև այն հայկական չէ, նամուս բառը, որը դժբախտաբար այսօր կարծես թե վերացել է եւ մեր պսակի խորհուրդներն էլ, որ մենք այսօր կատարում ենք, անշուշտ եկեղեցին իր պարտականությունը սրբությամբ է կատարում, հին ավանդույթների համաձայն կրկին խրատում եւ խորհուրդները տալիս նորապսակներին, բայց արարողության ժամանակ նորապսակները կարծես վերացած են, այսօր փորձում են աշխարհի կյանքից ելնելով եկեղեցու պսակը եւս շոու դարձնել, իրենց ավելի շատ հետաքրում է նկարվելը, մեքենաները, հրավառությունները եւ այլն, եւ կարծես թե չեն լսում դու ինչ ես քարոզում։ Ամենագլխավորը, որ այսօր պակասել է հայկական ընտանիքներում, սերն է։ Թերևս հետին պլան է մղվել ընտանիքի սրբությունը, ամրությունը։ Եթե կա լրջություն եւ պատասխանատվություն պսակի խորհրդի նկատմամբ, ապա անպայման կլինեն ամուր ընտանիքներ։ Ի վերջո ամուր ընտանիքը ամուր պետության գրավականն է, ասում է Ալավերդու հոգևոր հովիվը։ Հին ժամանակներում երիտասարդները գնում էին եկեղեցի, եկեղեցականը քահանան իրենց հետ զրուցում էր, խրատներ ու խորհուրդներ էր տալիս, նայում էր արդյոք նրանք համապատասխան են իար թե ոչ, եւ այդ ամենից հետո որոշում էր կայացում, որ նրանց ամուսնացնին, եւ հին օրենքներով նաեւ եկեղեցին ամուսնացնում էր եւ եկեղեցին էլ իշխանություն ուներ նրանց բաժանելու, եւ այդ իրավունքը տրված էր թե մի առաջնորդին կամ ամենայն հայոց կաթողիկոսին։ Տեսեք հարցը ինչքան լուրջ է, պսակի խորհուրդը ինչքան մեծ կարեւոր ունի, որ անգամ ամուսնալուծության հարցը վերին իշխանության հարցներ, այսինքն քահանան չէր կարող բաժանություն անել։ Հին ժամանակներում բարոյական եւ հոգեվոր արժեքները առաջնային էին, իսկ այսօր ցավոք մարդը հեռացել է եկեղեցուց, խամրել են հոգեվոր արժեքները, իրենց տեղը զիջելով նոր ժամանակակից բարքերին, որը որևէ կապ չունի հայկական իրականության հետ։ Անշուշտ այստեղ մեծ խնդիր կա նաեւ համաշխարային, այսինքն աշխարհայացքի հետ կապված խնդիր կա։ Սա ի վերջո գլոբալիստների խնդիրն է, գլոբալիստների ծրագիրն է, որ դժբախտաբար ներթափանցեց նաև Հայաստան։ Եթե ժամանակին մենք զարմանում ենք, որ ինչպես կարող է հարևանը հարևանին չճանաչել կամ բարեկամների այդ կարող են չշփվել, մեզ համար խորթ էր, բայց հիմա ամեն ինչ կարծես թե դրան է գնում, եւ այս իմաստով էլ կարծես թե այդքան էլ ուշադրություն չի դարձվում այսօր ընտանիքի սրբությանը։ Յուրաքանչյուր ոք, ով Աստծո առջև անբաժան լինելու խոստում է տվել, պետք է պարզապես գնահատի ու հասկանա այն, ինչ ունի, հավելում է հոգևորականը։ Մանանավարոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։